Օգոստոսի 10-ից 17-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 4556 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 165 ավտոմեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ սթափ 179 վարորդ, առանց վարորդական իրավունքի վկայականի 106 անձ։ Հայտնաբերվել է հաշվառման համարնիշի հետ կապված 37, չամրակապված վարելու 872, առանց մանկական նստատեղի car seat-ի 28, վարելու ընթացքում ծխելու 577, վարելիս հեռախոսից օգտվելու 262, հետիոտնի ոչ սահմանված վայրով անցնելու 13 և 1525 այլ իրավախախտում։ 17 մեքենա շահագործվել է առանց ԱՊԱ պայմանագրի, 71-ը տեխնիկական զննություն չանցած, 97-ը լուսարձակների անսարքությամբ, 47-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով։ Բացի այդ, տարբեր կասկածանքներով ձերբակալվել ու համայնքային ոստիկանության բաժիններ է տարվել 74 անձ։ Նույն ժամանակահատվածում մարզերում պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 15264 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 186 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ սթափ 272 վարորդ, առանց վարորդական իրավունքի վկայականի 340 անձ։ Հայտնաբերվել է նաև հաշվառման համարնիշի հետ կապված 66, չամրակապված վարելու 3760, առանց մանկական նստատեղի car seat-ի 321, վարելու ընթացքում ծխելու 603, վարելիս հեռախոսից օգտվելու 655, հետիոտնի ոչ սահմանված վայրով անցնելու 36, արագության գերազանցման 2616 և 5123 այլ իրավախախտում։ 74 ավտոմեքենա շահագործվել է առանց ԱՊԱ պայմանագրի, 733-ը տեխնիկական զննություն չանցած, 536-ը լուսարձակների անսարքությամբ, 130-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով։ 21 վարորդու գամվել է վարելիս նվագարկչի ստանդարտին չհամապատասխանող լրացուցիչ ուժեղացուցիչներ օգտագործելու համար։ Բացի այդ, տարբեր կասկածանքներով ձերբակալվել ու համայնքային ոստիկանության տարածքային բաժիններ է տարվել 47 անձ։